Կառավարության դիմաց եք արդեն 4 ամիս, խնդրին լուծում ըստ էության չի տրվել ձեր պահանջով լուծում։ Այս անգամ ստորագրություններով եք եկել այստեղ, այդ ստորագրությունները ինչ-որ բան փոխելու են ըստ։ Գիտեք ինչ, ստորագրահավաք արել ենք այն նպատակով, եւ երբ որ իրանք մտածում են, որ մենք քիչ ենք, մենք քիչ ենք։ Ուղղակի մարդիկ այլ պատճառներով ի վիճակի չեն հասելու ռայոններից հնարավոր չի իրանց գործը թողեն գան։ Մենք վերել ենք, որ ապացուցենք, շատ շատերն են այս օրենքին դեմ, որ մարդիկ ի վիճակի չեն այս իրանց օրենքներով աշխատելու։ Մենք պահանջում ենք, որ դա պարտադիր պետքա վերանային, որ իրանք պետքա հնարավորություն տան մեր հայ ժողովուրդը ապրի, աշխատի, ծաղկեցնի։ Իրանք, չգիտեմ ինչի, հարցակվել են առևտրականների վրա, ժողովրդի վրա, ամեն հարցով, ոչ թե մենակ առևտրականների։ Իրանք ինչքան ուժ ունեն, վատություն են անում մեր հայ ժողովրդին։ Հերիքա, իսկ մենք արդեն հոգնել ենք պայքարելուց։ Եթե մենք պահանջում ենք, եթե դուք ի վիճակի եք մեր ժողովրդին կարողանանք տանեք ճիշտ ուղու վրա, կարողանանք աշխատենք, կարողանանք մեր գործը նորմալ տիրապետենք։ Մենք ի վիճակի չենք, ես ասում եմ, ոչ հայտարարագրենք, ոչ գուրքագրենք, մենք ի վիճակի չենք։ Իսկ եթե դուք ուզում եք տանեք ծայրահեղ ծանր վիճակի, որ Հայաստանում բոլոր իրանց գործը թողեն նստեն ու սպասեն, թե ինչ-որ կոպեկներ դա պետությունը, մեզ դա պետք չի։ Մենք պահանջում ենք, որ պետքա դա անպայման նայեն։ Իրանք ասում են եռամսյակից հետո իրանք պետքա նայեն, եռամսյակը անցել է, ոչ մի պատասխան չենք ստացել, մինչև երբ պետքա սպասենք։ Եթե դու ինքը ի վիճակի չի մեր երկիրը կառավարելու, մեր հոգսերով ապրելու, թող հեռանա, գա այն մարդը, ով կլինի ժողովրդի կողքին, ով կապրի իր հայ ժողովրդի քաղաքացու կյանքով, որ ամեն ցավին տեր կլինի, կողքը կլինի։ Ասում եմ, երբ որ հրապարակում երկու հոգի ստեղ հավաքվեք եւ պահանջեք, ինքը պատրաստ է հեռանալ։ Ուրեմն կարող է լավ չեք պահանջում քաղաքացիներին։ Մենք ամենառաջինը մենք ոչ թե պահանջում ենք իր հրաժարականը, մենք պահանջում ենք, որ ինքը նորմալ, խելացի մարդկանցով շրջապատի իր աշխատավայրը, որ ճիշտ խորհուրդներ տան։ Եթե ինքը բերում է բոլոր անգրագետներին լցնում է իր կողքը, բոլոր նախարարներին օրը նախարարա փոխում, օրը վարչապետա փոխում, բոլոր տղամարդկանց փոխարինում է կանացով, ու այս ուրա հասնելու էս պետությունը, ուրա հասնելու։ Հիմա էլ ասում եմ, աղջիկները պարտադիր պետք է անցնեն զինվորական ծառայությանը։ Այդ որ մի ձեր ղեկավարի տղաները գնացին զինվորական ծառայությանը, որ հիմա էլ աղջիկերքին է ուղարկում, հա? Տղաների գլուխը կերան, հիմա էլ աղջիկերքին են ուզում։ Դա համար մտածում եք տղամարդ չկա կնանիքին եք բերում պաշտոնների։ Մեր հայ հերոս տղայրքը ուր են։ Մեր հայ հերոս տղամարդիկ ուր են, չէ որ մենք ունենք այնքան լավ տղամարդիկ, այնքան խելացի, որ իրան էլ կարան ղեկավարեն, թող ինքը լավ վերանայի, չի կարողանում, թող հեռանա մեր լավ տղամարդիկ նստեն, բերեն խելացի կրթված մարդիկ, այդքան բան, ուրիշ ոչինչ չունենք ասելու, ինչ? Չի հեռանում, որտեղ բազմաթիվ ակցիաներ են այստեղ լինում, ինչու չի հեռանում, որտեղ ասում ես 10 հոգի եթե լինե, 10 հոգի Ոնց կարող է հրաժարվի, հազիվ են տեսել, չեք տեսնում ինչա դարել, ամեն ինչին 50-50 են կիսում արդեն, Աննան դարձել է Սաշիկ երկրորդը, բոլոր խանութներին ձեռքը դնում է, որտեղ մի քիչ աչքի անգանում, ասում եմ Աննան դարձել է, բոլորը գիտեն, Սաշիկ երկրորդը, ու ինքը ասում է, նա իմ կինը չի, բա ով է, բա խես կողքդ բան, բա խես միլիոններ ծախսում իր վրա, հա? Ուրեմն նորմալ տիրություն արեք։ Կարեն Դևրճյանի ժամանակով, մեր այս ժամանակով անգամ ամուսնա լուծված տղամարդ իրավունք չուներ նստելու կառավարությունում, իսկ հիմա դարձրել է ինչ մեր կառավարությունը։ Մի հատ խելացի մարդ չունենք նստելու, որ մեկը նստում է, դավայց այսքան փող դուրս գրեցինք այս մեկի համար, այնքան փող դուրս գրեցինք այնների համար, ուր են կորում այս մեր փող լցրածները։ Մենք լցնում ենք Հայաստանը դարձել է անտակ կարաս, լցնում ենք տակից կորումա, լցնում ենք տակից կորումա, հերիքա ուտեք, թողեք այդ բյուջեն մեր զինվորների համար է, մեր երկրի համար է, մեր պետության համար է, ձեր անձնականի համար չի։ Հերոս չեք զգում ձեզ, երբ որ ասում եք բյուջեն, երբ որ բյուջե փող եք տալիս, դուք հերոս եք։ Մենք հերոս չենք, հերոսները սահմաններում են, հերոսները մեր տղամարդիկ են,
մենք կինենք, մենք աշխատում ենք, ուղղակի աշխատում ենք մեր ընտանիքները պահելու, երկիրը վճարելու, ծաղկացնելու։ Իսկ հերոսները սահմանում ինքը չի տարբերում հերոսը որն է։ Ուրեմն ինքը անուն ա դնում մուսուլմանական երկրներին, այնտեղ բոլոր կանանց ասում են խանում, որ իրանք պետքա նստեն տունը աշխատեն, իսկ ինքը տղամարդկանց փոխում ա կանացով, հա? Ինչ իրավունք ունի ինքը այդ ամեն ինչին միանգամից խոչընդոտի, ինչ իրավունք ունի երկիրը տանի փլուզման, եթե ինքը չի հասկանում այդ ամեն ինչը, թող դե հրաժարվի, թող մեր պետությունը տա այն մարդու ձեռքը, ով մեր երկրի սյունը կդառնա, երկիրը կպայի, ժողովրդին կպայի ու բոլորս կերթվենք իր անունով, կասենք փառք Աստծո, եկավ մեկը փրկիչ։ Մենք նախկիններից հրաժարվեցինք, ոտի կանգնեցինք, ասեցինք փառք Աստծո, մեր մարդն է գալիս։ Իա, մեր մարդը դուրս եկավ, մեզ ավելի վատ վիճակի մեջ գցեց։ Ինչի մենք պայքարել ենք, մեր գործը թողել ենք, 10 օր ընկել ենք իր հետևից, որ վարչապետը պետքա լինի մեր ժողովրդավար, մեր միջից մարդը լավ, ավելի վատ ասեց, սպասի, ես ամեն ինչ գիտեմ, սպասի սանք, եթե կարողանում են հաց ուտեն, այդ հացն էլ վերցնեմ։ Այսօրվա դույցամ իրանք ինչ ունեին, ինչի տեր դարձան, իսկ այսօր հայ ժողովուրդը կան տանիք, որ վարկես չունենա, այդ վիճակին չլինի։ Ինքը պարտավորած կամ տիրություն անի, կամ հեռանա, ուրիշ ոչ մի բան։